Երկար լույս։ Պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթ արտաքին լուսավորության ցանցի վթարների վերաբերյալ ստացվել է 161 ահազանգ, վերականգնվել է 142 վթար։ Չվերականգնված վթարների քանակը 19 են, որը կազմում է 11.8%։ Հափշտակության հետևանքով տեղի է ունեցել 1 դեպք ընկերության ուժային պահարանից։ Այսքանը, շնորհակալություն։ Վերջին հատվածը մատ կբացեք մի փոքր։ Մեր ուժային պահարանից գողություն է կատարվել, որի արդյունքով որոշ տարածք 1 գիշեր լուսավորություն չի ունեցել։ Իսկ ինչ հետևանք ա ունեցել հետագայում այդ գողությունը, ինչ-որ ընթացք տրվել ա, հաղորդում տրվել ա։ Իհարկե, պարոն։ Աղբանություն։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում նախորդ շաբաթ վահանունաթ հավաքարաների թիվն ավելացել է 3-ով, 543-ի փոխարեն շաբաթական 6-օրյա ռեժիմով մայրաքաղաքի փողոցները եւ բակերի մաքրությունն ապահովել են 546 ցանմակրման աշխատակիցներ։ Մայրաքաղաքում այս շաբաթ աղբատար մեքենաները եղել են 80-ը, աղբանությունը թե ցերեկային թե գիշերային ռեժիմով իրականացրել են 40-ական տեխնիկայով։ Փողոցների մաքրությունը 7 օրվա գրաֆիկով իրականացրել են 5 փոշեկուլ մեքենաներ։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Երևանի ավտոբուս։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակաշրջանում Երևանի ավտոբուս փակ բաժնետիրական ընկերության կողմից սպասարկող 65 երթուղիներում փաստացի աշխատել են ընդհանուր թվով 3463 շարժակազմ, նախատեսված 3831-ի փոխարեն։ Հայգեր Մակնիշին նախատեսված 835 փաստացի աշխատել է 660, Ժոնգթոնգ Մակնիշին նախատեսված 1992 փաստացի աշխատել է 1977, Ման Մակնիշին նախատեսված 476 փաստացի աշխատել է 485, փոքր դասի միկրոավտոբուսներ նախատեսված 528 փաստացի աշխատել է 341, տոկոսային հարաբերակցությամբ ընդհանուր թիվը կազմում է 96% պակաս, տեղի ունեցել ճանապարհատրանսպորտային 13 պատահար առանց լուրջ հետևանքների։ Այսքանը, շնորհակալություն։